Հիմա փորձում ենք ցանցը անցկացնել գետի երկայնքով, որ հնարավոր է հոսքի հետ ինչ որ կա ցանցն էլի։ Արգելք անցում էլի որպես։ Հա։ Իսկ այսինքն վերևից ստուգելով եկել եք, չէ՞, ոնց հասկանում եմ։ Այո, իհարկե։ Հասել եք ստեղ։ Այո։ Բայց այս օրերի արդեն 10-րդ օրն է, չէ՞, որ որոնողական աշխատանք Այո։ իրականացնում։ Այս օրերին ինչ եք կարծում, հնարավոր կլինե ջրի մեջ մնար։ Դե հնարավոր է, իհարկե, միտեղ արգելափակված լինի։ Խութի հանդիպած լինի։ Հա, էլի, միտեղ ինչ որ կպած լինի, հոսքը նորից հետո պոկի բերի էլի։ Թումբա, ծառի արմատը։ Այսինքն ձեր հիմնական վարկածը այն է, որ հավանաբար գետն է ընկել։ Այլ տարբերակներ քննարկում։ Իմ աշխատանքները այս ուղղությամբ ենք տանում մենք։ Ոչ մեկ էլ չի կարող ասի ոնց է, բայց ինչու որոշվեց հենց այսօր ուժեր ներգրավել, հավելյալ, ավելացնել ուժեր, որովհետև նախորդ օրերին կարծես թե պասիվ էր։ Չէ, պասիվ չի եղել, աշխատանքները միշտ էլ եղել են, ուղղակի այս անգամ որոշեցինք այս տեսակ էլի։ Նույնիսկ մասնավոր անձինք, բնակիչներ, ծանոթներ, որ եկել են, փորձել են օգնել, դժգոհում էին, ասում են, այնից չեն օգնում մեզ։ Դե սխալվում են։ Ոնց հնարավոր է։ Այնը միշտ էլ աշխատել է, այն չի, փրկարար ծառայությունը միշտ էլ աշխատել է հարգելիս։ Այստեղ, այսինքն և ցանց եք անցկացնում, և սուզակն է մտնում, նորից պտտվում, դուրս գալիս։ Գետի երկայնքով փրկարարները քայլում են նայելով, ինչ որ որտեղ որ հնարավոր է, էլի։ Որքան եք նախատեսում աշխատանքներ իրականացնել այսօր։ Դե մինչև 8 ժամ էլի, ինչքան հնարավոր է, տեսանելիություն կա, աշխատում ենք։ Հիմնականում այս պահին այստեղ այս հատվածում է։ Չէ, չէ, տարածված են ամբողջ գետի երկայնքով։ Վերևից սկսած աշխատում են։ Հա, վերևում էլ կան։ Իհարկե։ Այս դերի պարանը, դերի պարանը քանդեք, այդ կիլո Ցանցում է, պարոն Պետրոսյան։ Ոնց։ Ցանցը ներսում է հիմա։ Մեկը չտես քանդեք։ Հա, հեսա, ցանցը գցած է։